Սիրելի ժողովուրդ, ահավասիկ կշարունակենք Պետրան։ Դարձյալ այստեղ գտեսնեք թամբարանները։ Հիմա մի տեսեք, որ ամբեն թամբարանը ուր գա բրեի մարդիկը, իրականության մեջ գողքը, բզդիկ Պետրա անունով վայր մը գար, այդեղ գա բրեին։ Այստեղ, որ գտեսնեք սիրելներ, Royal Tomb կգոչվին, իշխանական ուրեմն թամբարան, որովհետև նախ ասեմ այս ճիշտ դիմացինը, եղած է սիրելիներ մոխիրներու ուրեմն հավակածոյ է, որ մերելներու մոխիրները գավակեին, հետո 447 թվականին, եւ որ քրիստոնեությունը այստեղ հասավ, այստեղ վերածվեցավ առաջին եկեղեցին, եւ բար նախապես այստեղ առաջին եկեղեցին է, իսկ ներքևի մասը ռոմեական շրջանին ծառայած է որպես փանդ, հետաքրական գերբով, հետևաբար շրջանի փանդն էր, գողքին ուրիշ թում ուրեմն թամբարաններ կան, կգոչվի Մեդաքսի ուրեմն թամբարան, երրորդը գորոնթոսական թամբարան, որովհետև գորոնթոսի ուրեմն երկրի քաղաքի քանդակներ ունին, եւ վերջինը կգոչվի ուրեմն արքայական թամբարան, եւ հետաքրական է սիրելներ, որ այստեղ ժամանակ մը եղած է նաեւ որպես թադարան։ Գտեսնեք դեղացները, սալամ, գտեսնեք դեղացները, սիրելներ, եւ իրենց ապրանքները, որ գվաճարվին։ Ինչպես ասի, այս ներքևի մասերը ինքնաշարժ չի կարբացարձակ, բայց կարելի է իշուկ վարձել, կարելի է ցի վարձել, ուղտ վարձել, եւ ցիով ուղտով գալ այստեղ։ Մոտեցնեմ, որ ներքև են նայեք սիրելներ։ Շուկրան, շուկրան։ Ուրեմն նայեցեք իշուկները։ Գտեսնեք սիրելներ, ուրեմն ասի դերեք, որ 4 տարբեր թամբարաններ են, ասի կա 1, ասի կա 2, Մեդաքսի բեսի ադորամար գոչվի Մեդաքսի թամբարան, մյուսը գորոնթոսի ուրեմն քանդակներու նման է ադորամար գոչվի գորոնթոսի թամբարան, եւ վերջինը Պալաս բալադագան թամբարան, արքայական։ Նայեցեք շրջապատը, ինչ ժայռերով շրջապատված են։ Ադորամար միշտ հիշեցեք, Պետրա կնշանակե ժայռ, հունարենով։ Եվ մենք ուղվինք դեպի եկեղեցին, բյուզանդական եկեղեցին, որ սարքված է։ Շատ վաճառողներ կան այստեղ, դեղացները, ինչպես ասի մինչև 2007 թվական այստեղ, եւ որ դեղացները Գաբրեին մեջը, Գաբրեին ուղագի ժայռերուն, բայց հետո ուրեմն դուրս հանեցին զիրենք, գողքին դուներ սարքեցին, որտեւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ուրեմն հովանավորության դագն է, պահպանության դագն է։ Ինչու՞ գուլաս, Անուշիկ իշուկ, ինչու՞ տխուր ես, ինչու՞ տխուր ես։ Բայց վրանին դա գեղածը, բյուզանդական եկեղեցի եղածը,
Եվ մոզաիկ այդտեղ Շուկրան Իրենց տաքսիներն են այս իշուկները դեղացները զանոն կգոչեն Ferrari, Lamborghini նայած իշուկի մեծության քույնին, դարբեր քույնի ալգա գնդրեք ինչ իշուկ կուզեք նստիլ Քիները չեմ հարցուցած սիրել նետ, եվ ոչ կսեի ծեզի, որովհետև եվ որ հարցնես դեղացները այնպես են, որ գպագին Եվ քեզ չեն թողնի մինչև որ նստես։ Կատարյալ խաղաղություն է այդ մոդիկ ժայրերեն ետքը հսկա դադարք դարածկա ժայրերը իրեն շուրջն են ավասիկ մեր ուխտավորներն ալ մարդիկ որ չեն գրնարկալել այսին պարստրանալ դժվարությունին ավասիկ այսպես իշուկներով պարստրանան տեսեք սիրելներ թիմացը թեր բազմաթիվ համբարաններ կան We have sandwiches կսե Այստեղ սնեքի խանութ է, գրնական կստանալ բզի կաֆետերիա է, գրնակ հյութ խմել, նորի հուտ հյութ կա, նարինչի հյութ կա, բաղբաղակ կա, սուրջ կա, թեյ կա, նորերը դեսեք այս շրջանի։ Մեր հայրենիքի նորերուն չի նմանիր, փոքր են, բայց համեղ նորեր են։ Մեր ուխտավորներ արդեն գողմ են գպարսնան թեպի բյուզանդական եկեղեցու մնացորդները ուր վեր են այս բոլոր գեղեցկությունը պիտի երևի Բեդուիներու ուրեմն տեսեք We will stop here to wait them or you will continue with this Տեսեք, կսի արդեն բյուզանդական եկեղեցի։ Եվ մյուս կողմն էլ վանք երթեցվի։ Տեսեք, գեղեցկությունը։ Իսկական ուխտակնացություն է քալելով հողի վրա են կպարսունան ուխտավորները դեպի եկեղեցի միշտ վերել կդժվար է սիրելներ վայրեջքն է շատ թյուրին հոգևոր գյանքի մեջ ալ եվ որ մարդ պիտի հոգևորապես բարձրանա
շատ դժվարությամբ կբարձրանա։ Բայց եթե որ քլորի, շատ հեշտությամբ կքլորի։ Կտեսնեք ժայռերում մեջ են դուրս ելած փույսերը։ Ժողովուրդ, ողջույն։ Հոգևոր վերելք ասիգա։ Միշտ հոգևորապես բարձրանալը թույրին չէ սիրելներ, բայց հոգնեցուիչ է, բայց կլորինը մեղքի մեջ ինալը շատ հեշտ է։ Մարդ կգնա դժվարությամբ բարձրանալ, բայց մեկ վարգանվա մեջ կգնա կլորին։ Հետևա պար այս խորդու պոշտ ճամփանալ, աբաշխարություն թողլա բոլորիս համար։ Դեսեք սիրելներ, հերավոր վայրերում մեջալ Պետրայի շարունակություն է։ Գները կեվալով կպարսնան, բայց չեմ ուզեր, որ այս առիթը դու գալպած թողեք։ Ճամփաները այնքան մաքուր չեն, բայց մեկում են կփորձեմ թե ուշադրությունները թե արձնագրել և թե ալ ձեզի խոսիլ։ Շատ չմնաց։ Ասիրել նեցեք վրան լարած է արդեն, բեդումը և հունգ ապրի։ Ինչպես ասի բեդուինները, տարբեր գրոնքներ փոխած են տարերու ընթացքին, ովքեր որ շրջանի մեջ դիրաբետած են, անոնց գրոնքը ընդունած են, սկիզբ եղած են հեթանոս, հետո եղած են քրիստոնյա և վերջ եղած են իսլամ։ Եկ ինչ կեղեցիկ համայնապատկեր, ներքևը վանք եղաց է, ընդհանրապես բեդուիներու երեխաններն են սիրելներ, շուհոլ, ջար, տեսեք սիրելի քունավոր քարերն են։ Լայերս բքատ են դուք։ Ասոն կամերզը մեռնեն։ Այսինքն այս բեդուինի գաշխնի զավակներն են։ Ահավասիկ։ Մնացորդն է։ Ահավասիկ, ասիկա վերջին հանքրվանն է սիրելներ, որ հասանք, գտեցնեք մոզայիկները, բացադրությունն է, ամոր գուզեր նգարել և գարտալ, արապերենով ամոր գուզեր գարտալ, թող նգարե և գարտա, ասոնք մոզայիկներն են սիրելներ, որ այստեղն են, օրիջինալ, Ավասիք սիրելներ ձեզի, ցույց կտամ մոզայիկը, երկու կողմ, երկու կողմն են, երկու նավերում վրա են։ Եմ մյուս կողմը,
Good snake. Yes. مرحبا. هلا. كيفك؟ الحمد لله. طيب ما في حبل يا حج. ممنوع تفوت جوا. ما فوت لجوا بس صورت. صورت لك. طب أنا مش قادر أفوت الحبل جوا يعني. عفوا. بنايقة هوا 60 لير نرى. Եվ այստեղ եղած է խորանը, խորանի մասը, ինչպես նաև Գողքի սեղանը կտեսնեք միասին սիրելներ եկեք Հայր մերը երկենք Օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր որ հերգին ձեզ Սուրբ երիցի բահբանի չէ ոչ ավադացելոց Քրիստոս Աստված մեր բահյա դեր բահբանյա եւ օրդնյա զասկսայոց դեգրեցին Հայաստանից եւ համայն զավագունս Հայաստան Արցախ եւ Սպիրուս աշխարհի ընտանի Աստուք եւ պատվական աջակցորի կարողությամբ բրյա եւ Amen. Աստված օրհնե բոլորիդ սիրելիներ. Amen. Ձեր ուխտալ գդարելաս սիրելիներ. Ողջ լակ. Amen. Օրդյալ մնացեք. Amen. Բոլոր